Արման Քոչարյանի ձեռագրով թղթերը, դպրոցական շարադրությունները և նրան վերաբերող ամեն ինչ Արցախյան պատերազմից հետո այստեղ են տեղ գտել։ Ծնողների համար դրանք թանկ մասունքներ են։ Դպրոցում սովորել է Գերազանց 12 տարի, ընդունվել է Շիրակի Պեդագոգական համալսարանը, նախասիրությունների ոլորտում եղել է և մաթեմատիկան, և ֆիզիկան, և համակարգչային գիտելիքների մատուցումը, և փայլում տիրապետում էր սպորտին, ոչ միայն ֆուտբոլային, այլ մնացած շախմատային, 11-րդ դասարանում հանդիպում ունեցավ նախագահի հետ, նվեր էր ստացել Եռագույն դրոշով Լեշկա, որը մինչև այսօր պահպանվում է։ Արման Քոչարյանն իր նախասիրած մասնագիտություններ ընտրել, ընդունվել Շիրակի համալսարանի տեղեկատվական տեխնոլոգիայի և ինֆորմատիկայի բաժինը։ Առաջին կուրսի ուսանողը զորակոչվեց բանակ, նախ ծառայեց Լուսակերտի հրետանային ուսումնական զորամասում, այնուհետ երրորդ կարգի հրետանավորի որակավորում ստանալուց հետո զինվորական ծառայությունը շարունակեց Արցախում որպես հաշվարկի հրամանատար։ Տղայի հոր Արտուշ Քոչարյանի խոսքով մաթեմատիկական գիտելիքների շնորհիվ էր, որ կարողանում էր ճիշտ հաշվարկել ու դիպուկ կրակել։ Սեպտեմբերի 27-ին, հոկտեմբերի 19-ին թշնամին հուշկու հարվածով ուզում էր ճեղքել պաշտպանական երկրորդ շրջանը, կենտրոնական ուղղությունը, և այդ ուղղությամբ ծավալվել դեպի Շուշի, դեպի Ասկերան, դեպի Հադրութ, բայց մինչև հոկտեմբերի 22-ը դա չհաջողվեց թշնամուն, իսկ հոկտեմբերի 22-ին, երբ արդեն մեծ մասշտաբ լայնածավալ հարձակում իրականացրեցին Մարդունի 2-ի ուղղությամբ, պաշտպանական երկրորդ շրջանի ուղղությամբ, հենց այդ ժամանակ զոհվեց Արմանը իր հրամանատարների, իր ընկերների, իր զինակից ընկերների հետ միասին, և դրանից հետո ճշնամին առաջ ընթաց գրավեց նաև այդ հատվածում։ Պատերազմի 25 օրերի ընթացքում Արմանը երբեք չի տրտընջացել, ոչ մի անհանգստություն տագնապ չուներ, պատմում է հերոսի հայրը։ Ընդհակառակը իրենց էր հանգստացնում, ասելով, որ ամեն ինչ լավ կլինի։ Ավագ սերժանտ Արման իր խիզախությամբ աչքի էր ընկել դեռ պատերազմի առաջին օրերին, երբ թշնամու մեծ թվով հրտիռահրետանային մարտկոցներ էր շարքից անել ու կենդանի ուժ ոչնչացրել։ Իրեն ներգրավեցրեցին արիության մեդալի, դեռ պատերազմը 5 օրեր ընթանում, նախագահի հրամանագիրը կա, որի մեջ գրված է, որ հոկտեմբերի 2-ին ներգայացնել, բայց տվեցին հետ մահը, այս ներգացրել էին հոկտեմբերի 2-ին, իսկ զոհվելուց հետո շնորվեց մարտական խաչ առաջին աստիճանի շքանշան։ Թշնամու հետախուզության վերլուծությունը, որոնք հայտնվել էր մերոն ձեռքին, միանշանակ ուղված էր Արմանին ոչնչացնելու, շրջափակման մեջ պահելու, որտև ամբողջ հաշվարգը 100% ճշգրտությամբ, դեքսանի հաշվարգը 100% ճշգրտությամբ իրականացնել իր կողմից։ Եվ նա կատարում էր փայլուն իր առաջադրանքները, այսինքն հրամանատարի ասելով 100-ից 100 էր խփում, առանց շեղվելու։ Բացառիկ քաջության ու արիության համար իրեն զորամասից միայն Արման Քոչարյանն է արժանացել Արցախի նախագահի պարգևին։ Նրան ընդամենը 2 ամիս էր մնացել զորացրվելու, իսկ նրա համագյուղացի ընկերը Արտյոմ Խուրշուդյանը 1 տարվա զին ծառայող էր։ Նա նույնպես թեժ մարտերի է մասնակցել։ Ընտանիքի անդամների հետ վերջին անգամ կապ հաստատել է 2020 թվականի հոկտեմբերի 22-ին, իսկ 1 օր անց հերոսաբար զոհվել թշնամու արձակած արկի պայթյունից։ Տղաների պաշտպանած դիրքը, զորամասը, նաև մինչ այդ Արման Քոչարյանին շնորված պատվոգրերը, պարգևներն ու գովասանագրերը մնացին թշնամու տիրապետության տակ։ Կարինե Կազարովա, Վահագն Վարակյան, Գալահեռուստաընկերություն։